Արդատիս տատրիս ռեստավրացիաստան դարճավշիրաբից սարթորդոլով Սապատրիարխուկ իդե վերդ ռանցխադը բասարձելև, Սապատրիարխու Սապճոմ, բարդատիս տատրիս դասավլետմ կլավշի դամոնտաժեպուլի լիթոնիս Սղտոմազի աղինիշնարում էրտլեսիստույս իսևերգուրդ սախամցի պոստույս ամդ ադրիս աղդրինած դրանսակ ուտրաբուլի միշնոլով բարուս, ռադրանից դրայրթիան է բուլի սարթարթոլու սիմբոլուա։ Կասացալիցին է բելիա իս պոզիցիար, ունեց եկլեսիաս դաչնիամ, ամլետանց է սեսաբամիսի Սամսախուրի ստարումատ գինլեբի, հետքվան ուդավ զատարիկ մեն պասուխի գայիցատ դա, մատ հիտխովես կարկովուլի բերիոդի սեսաբամիս սուկտուրևթան կոնսուլտացի է �